Հանրապետության երրորդ նախագահը երեկոյան հատուկ քնչական ծառայություն հարցաքննության է եկել դիզվառելիքի գործով։ Այն վերաբերում է գյուղացիներին մատչելի դիզվառելիք տրամադրելու պետական ծրագրով խոշոր գումարի ենթադրյալ հափշտակությանը։ Նախաքննության վարկածով Սերժ Սարգսյանը, ինչ որ պաշտոնյաների, հանձնարարել է դիզվառելիքի մատակարարման պայմանագիր կնքել ֆլեշ ՍՊ-ի հետ, չնայած նրան, որ այլ ընկերություններ առաջարկել են դիզվառելիքի ավելի էժան գին։ Ըստ ՀԿՑ-ի, այդպես մոտ 500 միլիարդ դրամ է հափշտակվել պետությունից։ Նախաքննական մարմնի տեղեկացմամբ այդ պետական միջոցների ենթադրյալ վատնումը տեղի է ունեցել 2013 թվականի հունվարի 25-ից փետրվարի 7-ը։ Սերժ Սարգսյանի նկատմամբ խափանման միջոց է ընտրվել չհեռանալու մասին ստորագրությունը։ Նիկոլ Փաշինյան լավ չի պրծնել։ Ադեկվատ կուսակցության անդամ Կոնստանտին Տերնակալյանի համոզմամբ երրորդ նախագահի դեմ ցուցմունք է կորզվել գյուղատնտեսության նախկին նախարար Սերգո Կարապետյանից։ Ենթադրվում է, որ նա օրվա քաղաքական իշխանության ցանկացած ցուցմունքները տվել է չկալանավորվելու երաշխիքների դիմաց։ Սերգո Կարապետյանը չգիտեմ ինչ էր գրել, բայց ի՞նչն էր խանգարում Սերգո Կարապետյանին դրա մասին բարձրաձայնել, ենթադրենք 2 տարի առաջ, այտենց ազնիվ մարդ էր, հա լավ, 2 տարի առաջ է, չէ, տարի ու կես առաջ, երբ որ հեղափոխ, ոնց հեղափոխ, որ այս 1.5 տարի անցավ, նոր Սերգո Կարապետյանը հիշեց, որ վայ, դիզվառելիքը, այտենց անձամբ Սերժ եկավ իրան ասեց, որ գիտես ինչ, արի յուրացնենք այս հարցերը։ Արթուր Դանելյանն ասում է, որ սպառնացել են նրան կալանավորման։ Դե որպես կանոն այտենց է լինում։ Նիկոլ Փաշինյանը նախկին նախագահի դեմ մեղադրանքի լուրին արձագանքել է խորհրդարանի ամբիոնից։ Սերժ Սարգսյանը պետական մարմնին հանձնարարում է, որ դիզվառելիքը գնեն ոչ թե այն ընկերությունից, որ էժանը առաջարկվում, այլ այն ընկերությունից, որի անունը համոզված եմ ոչ մեկիդ ոչ մի բան չի ասի, այդ ընկերության անունն է ֆլեշ։ Ասել է, որ ամեն ինչ կպարզի քննությունը, ինքը շատ բան չունի ասելու, բայց մի կարևոր բան, այնուամենայնիվ հիշեցրել է, որքան ճիշտ է վարվել իր կառավարությունը, որ վերացրել է վարելիքի սուբսիդավորումը։ Մենք նոր այս լուրը կարդալով պարոն Ավինյանի հետ հիշեցիք, որ մեր կառավարությունն այդ ծրագիրը փակել, համարելով, որ այն ժամանակ մենք հայտարարում ենք, որ դա նաև մամուլի արձագանքները հաշվի առնելով, որ դա կոռուպցիոն ծրագիր է, իրական գյուղացիներին ոչ մի բան չի տալիս։ ՀՀԿ գործադիր մարմնի հայտարարությունը չուշացավ։ Ըստ հանրապետականների, գործող վարչակազմին ցնցումների մեջ է գցում հանրապետականի ներքաղաքական ու արտաքին քաղաքական գործունեությունը, ինչը հատկապես տեսանելի դարձավ ՀՀԿ ղեկավարի հայտնի Զագրեբյան ելույթից հետո, որում շոշափվեցին հայ ժողովրդի կենսական շահերին վերաբերող խնդիրներ և տրվեցին հստակ, այդ թվում արտաքին քաղաքական գնահատականներ։ Հանրապետականը Սերժ Սարգսյանի մեղադրանքը համարում է շինծու և անհեթեթ։ Սերժ Սարգսյանին առաջադրած մեղադրանքը համարում ենք բացառապես քաղաքական հետապնդման աղաղակող դրսևորում։ Այս գործընթացի նպատակն է լրացնել քաղաքական ընդդիմախոսներին Հայաստանին և Արցախին սպառնացող վտանգների ֆոնին, այդ թվում բանակցային գործընթացի շուրջ վերջին զարգացումների համատեքստում։ Նման բիրտ քայլերով իշխանությունները նպատակ ունեն նաև շեղել հայ ժողովրդի ուշադրությունը երկրում օրեցօր սրացող բազմաթիվ այլ խնդիրներից։ Հրճակված հակակոռուպցիոն պայքարի ներքո ազգային հարցերի շուրջ այս պարզունա քնարկները դատապարտված են, քանզի հանդիպելու են թե հանրապետականի, թե այլ քաղաքական ուժերի և թե հանրության անկոտրում դիմադրությանը։ Տվյալ գործընթացի ողջ պատասխանատվությունն ընկնում է Հայաստանում իշխանությունը զավթած պոպուլիստական և ավտորիտար ռեժիմի վրա։ Որոշ քաղաքագետներ Սերժ Սարգսյանին մեղադրանք առաջադրելը կապում են արցախյան կարգավորման Հայաստանի համար ոչ բարենպաստ զարգացումների հետ։ Եթե Փաշինյանին թվացել է, թե Սերժ Սարգսյանին մեկուսացնելով կարողանալու է Արցախի հարցում դիմադրություն կոտրել, ապա չարաչար սխալվում է։ Արցախի հարցում ցանկացած հակահայկական ծրագրի, բարի, անգամ ստորակետի հակազդեցությունը շատ ուժեղ է լինելու։ Կոնստանտին Տերնակալյանը ևս այն կարծիքին է, որ Արցախյան հարցի լուծումը մտնում է ոչ հայանպաստ լուծման փուլ, և Նիկոլ Փաշինյանը իր ծրագիրը ավարտին հասցնելու համար պետք է մեկուսացնի Արցախյան պատերազմով անցած Սերժ Սարգսյանին։ Ակնհայտ է, որ Արցախի շուրջ բանակցային պրոցեսում ինչ որ զարգացումներ կա, որոնց մասին ամեն կերպ չեն ուզում բարձրաձայնեն, ու դրա հետ պայմանավորված տարբեր շոուներ են բեմականացնում, որպիսի հանրային դիսկուրսը անկարծ ու անկարծ չկենտրոնանա։ Թերեզա Կադայևչյան, Գայանե Բալայան, Նորայ Շարբաթյան, Հայլուր։